Լրագրող Արուսիկ Տիգրանյանը հայտնել է առաջնեկի սեռը, նաև ամուսինը Հարութ Աբրահամյանը, դուստր են ունենալու։ Արուսն ամուսնունդուրը հայտնել է տեսազանգի միջոցով, քանի որ վերջինս երկրում չէր։ Հաղորդավարուհին ավելի վաղ ասել էր, որ ամուսինը հիմա Իսպանիայում է գործողման։ Մենք սպասում ենք նրան, Instagram-ում հրապարակած տեսանյութին կից գրել է հաղորդավարուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։